Բարձրացեց այսօր ՕրաԽնդիր են կրթության հիմնահարցերը, հանրակրթությունը մասնավորապես կարանտինի արտակարգ դրության պայմաններում կզրուցեմ կրթության փորձագետ այդ դպրոցի նախնին տնօրեն ԵԲ-ի ընկերության փոխնախագահ Արամ Փախչանյանի հետ։ Բարձրացեց պարոն Փախչանյան։ Բարձրացեց։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք հավանաբար նկատել եք, որ ուսուցիչների որոշ շրջանակում կա խուլ դժգոհություն կապված այս նոր ուղեցույցի հետ։ Շատ զարմանալի սահմանափակումներ են կիրառվում։ Եվ ուսուցիչները չեն պատկերացնում, ինչպես դասաprocess-ը կազմակերպել, ասենք, առանց աշակերտին գրատախտակի մոտ կանչելու, առանց դասամիջոց անելու, վերջացած դասարանի ֆիզիկական տեղաբաշխմամբ։ Ինչ անել։ Կա պատրաստի լուծում, թե պետք է հարմարվել ընթացիկ իրողություններին։ Դե դպրոցները ամենքերբ հարմարվում են իհարկե, մեր դպրոցները փորձում համապատասխաններ այդ պահանջներին։ Մենք օրինապահ կազմակերպություն ենք եւ ձգտում ենք ամենքերբ իրականացնել ինչ որ պարտադրված է, սակայն դժգոհություն կա եւ դժգոհությունը իմ կարծիքով հիմնավոր է, որովհետեւ տեսեք, երեխային չի կարելի բռնանալ։ Չի կարելի ոչ թե որովհետեւ դա մանկավարժական սխալ է, չնայած այդպես է։ Չի կարելի օրենքի բուն օրենքի բովանդակությամբ որևէ այլ մարդ բացի ծնողից չի կարող երեխան ինչ որ բան պարտադրել։ Ծնողներ միայն համանապակ միջոցները, մենք գիտենք, որ բռնություն արգելված է ընտանիքներում նաև։ Իսկ եթե երեխան հրաժարվում է կրել դիմակ, դպրոցը դուգանվում է։ Նշանակում է դպրոցը ստիպված է այդ պատիժը, որ կիրառված էր նկատմամբ, կիրառել երեխային դիմակ։ Դպրոցը պետք է պարտավորեցնի երեխային դիմակ դնել, որ ինքը դուգանք չվճարի։ Իսկ դա անարին է։ Դա իրականում անարին է, ոչ օրենքը, ոչ որևէ մանկավարժական սկզբունք։ Դա մեզ թույլ չի տալիս անել։ Մենք կարող ենք երեխաների միայն համոզել։ Կան բաներ, որ երեխաներին հնարավոր է համոզել, մենք այդպես էլ անում ենք։ Դպրոցներում երեխաները համակերպվում են ընդհանուր կանոնների հետ, որտեղ գիտակցում են դրանց կարևորությունը, իրենց փորձով համոզում են, որ դրանք արդյունավետ են, եւ արդյունավետ կանոններ, որոնք օգնում են իրենց աշխատանքին դպրոցում, իրենց ուսման եւ այլն, իրենք ընդունում են, իրենք հետացի են միջին դպրոցից, չէ՞, տարական դպրոցում շատ դժվար է երեխային բացատրել դիմակ դնել։ Էլի պետք է բացատրես, ինչ որ բաներ, երեխաները տարական դպրոցում ընդհանրապես ավելի լսողիկ են, իրենք ընդհանրապես ընկալում են եւ ասում են կանեմ, բայց էլի սահման կա։ Սահման կա, որից հետո, եթե երեխան նեղվում է, ասենք, այդ դիմակից, հանում է։ Եվ եթե հանում է, ուսուցիչը պարտավոր է կանգնեցնել դասը եւ պարտադրել այդ երեխային, որ դիմակը հագնի, կամ հրավիրել ծնողին եւ երեխային ուղարկեն տուն միայն մի բանի համար, երեխան չդիմացավ։ Դա մի ինչ որ եզր կա, տեսեք, նաեւ հարցն այն է, որ միգուցե կան հասարակություն, ասենք Հյուսիսային Կորեա, որտեղ դա շատ բնական է, որ երեխան ինչ իրեն մեծեր ասեն, սուսուփուս անում է։ Մենք կարծում ենք, որ ես համենատեպս մի քիչ երվիսենս բան կտրուկ բան ասեմ, բայց չեմ կարծում, որ ներկայիս իշխանությունները, այդ ղեկավարները ներկայիս մեր փոքր տարիքում այդքան լսող են եղել, որ իրենց մի բան ասեն, սուսուփուս կանային, էլի չեմ կարծում։ Եվ երևի թե իրենք չեն ուզում, որ վերատրդրվեն Հայաստանում մարդիկ, որոնք այսպես ուղղակի կլսեն իրենց ինչ են ասում, սուսուփուս կանեն առանց վարանելու, առանց հարցնելու, ախր ինչու։ Ինչու է սա պետք, ինչու է մեզ սա պարտադրում, որտեղ հարցեր կան։ Իրական դա այնքան է։ Այսինքն որոշումը պետք է կայացվեր իմտո ունենալով, որ երեխաները այդ տարիքի ունեն ներքին ազատության որոշակի ընկալումներ եւ չի կարելի առողջապահական պատրվակով, այստեղ շատերը հենց պատրվակ բառն են օգտագործում, քանի որ շատ փոքր է ռիսկը դպրոցը հասակ երեխաների իրար վարակելու, հիմա էլ փառք Աստծո միտումը իջնում է հիվանդացության։ Եվ կարծես թե դպրոցները վերջին հերթին պետք է դիտարկվեն իբրև վարակի հնարավոր օջախներ, այսինքն ամեն ինչ կրթական ազատությանը պետք է նպաստեր, բայց արվում է հակառակը, երեխաներին պարտադրում են դիմակ դնել դպրոցում։ Գիտեք, իմ զգացողությունն այն է, համենապես մենք ունեցել ենք հանդիպում փոխնախարարի հետ, Ժան Անդրեասյանի հետ, եւ փոխանցել ենք իրեն մեր մտահոգությունները, իմ զգացողությունը չեմ կարող ասել, որովհետեւ դա բնական է, իշխանության ներկայացուցիչը մեր ներկայությամբ պիտի իրեն դրսևորի որպես իշխանության ներկայացուցիչ, բայց իմ զգացողությունն է, որ նա գիտակցում եւ հասկանում է այս մտահոգությունները։ Հավանաբար այն որոշումները, որոնք կայացվել են մանկավարժության եւ ընդհանրապես կրթության դաշտից դուրս մարդկանց կողմից, որոնք այլ ոնց առաջնահերթություններ են տեսել այդ ամենում։ Ամեն դեպքում պետք է լինի այնպես, որ իմ համոզմունքով իշխանության մեջ էլ պետք է ոնց որ ճյուղերը մեկը մյուսին միքս վստահեն, ասենք առողջապահական ճյուղը որքան է ուզենա իր օրակարգ առաջ տանի, պետք է հաշվի նստի, որ մանկավարժության սկզբունքներ կան եւ կրթության հարցեր կան եւ կրթության նախարարությունների ասելիքը պետք է ունենա այդ հարցում, չի կարելի այդպես միանշանակ։ Բովանդակության մասին, պարոն Փախչյան, ձևը շատ է քննարկվում վերջին 6-7 ամսում, ինչ մենք անցել ենք հեռավարի։ Դա ձևին է վերաբերում, հեռավար կրթությունը ի վերջո կրթության ձևն է։ Բայց բովանդակությունը չի քննարկվում։ Հիմա փորձենք հասկանալ, որքանով է այդ բովանդակությունը փոփոխվել, դուժել կամ շահել
կրթության ձևի փոփոխումից կախված։ Ահա, դա շատ հետաքրքիր հարց է։ Իրականում այդ դպրոցում մենք նկատեցինք հետաքրքիր բան, երբ որ մենք անցանք հեռավարի եւ անցանք մենք դա մի օրում, հենց հաջորդ օր, երբ որ հրահանգվեց դպրոցներին փակել դռները, մենք զարմանալու ունեցանք հենց առաջորդներից բավականին արդյունավետ կրթական միջավայր, բացառությամբ միգուցե առաջին դասարանցիների, ոնց էլ մի քիչ ավելի դժվար էր եւ այդպես դժվար էլ մնաց, որտեղ այդ երեխաները շատ դժվար է հեռավար ձևաչափը։ Եվ դա եղավ այն բանից, որ գիտեք, ճիշտ մանկավարժությունը տարբեր միջավայրերում արդյունավետ է լինում։ Սխալ մանկավարժության բացերը, թերացումները շատ բացահայտ են դառնում, երբ որ այդ մանկավարժությունը տեղափոխում է իր համար անսովոր դաշտ։ Եվ այն դա էլ պատահեց այն ձևաչափեր, այն մոտեցումները, որոնք իրաց մյութով անկանոն մանկավարժական չէին, երբ որ հայտնվեցին այլ իրավիճակում, անսովոր իրավիճակում, իրենք սկսեցին ծախողել այն մոտեցումները, որոնք ճիշտ էին, իսկ որն է ճիշտ մոտեցում մանկավարժական։ Ճիշտ մանկավարժական մոտեցումն այն է, որ դու երեխայի հետ համագործակցում ես, դու իր հետ հավասար գործընկեր ես։ Այդ պարագայում, անգամ եթե դուք մի պահ հայտնվեցիք հեռու իրարից, ամեն մեկը ձեր կողմից ձգտում է վերականգնել կապը եւ աշխատել, եւ ամեն ինչ ստացվում է։ Սխալ մանկավարժությունը պարտադրողական մանկավարժություն է, որ դու երեխային ստիպում ես, հենց որ երեխան հեռու է քեզանից, նա ամեն առիթ կօգտագործի, որպեսզի չսովորի, չանի այն ինչ որ դինի։ Եվ ավակ դպրոցում ավակ սերնդի ուսուցիչները հատկապես շատ ավելի մեծ դժվարություններ էին ունենում անցնելու հեռավարուսման, քան հենց երեխաները, որոնց համար տեխնոլոգիաներից օգտվելը շատ հեշտ է։ Այստեղ, այսինքն, առաջնահերթորեն ուսուցիչների վերապատրաստմամբ է պետք զբաղվել հետո նոր երեխաները։ Իհարկե, ընդհանրապես առաջնահերթորեն այս պարագայում, ասեմ այսպես, իհարկե ճիշտ կլինի, որ երեխաներն է վարժված լինեին տարբեր ձևաչափերով աշխատելուն, ինքնուրույնության, իրենց սեփական կրթության համապատասխանատու լինելու գաղափարին եւ այլն, ոչ թե լինեին այսպիսի վագոններ երկար, ուրեմն շոկեքարշի մեջ, որ շոկեքարշի հետևից գնացող երկար այսպիսի գնացքի վագոններ էլ, ինչպես իրենք հիմա են իրենց ընկալում, որ ուսուցիչ ես պետք է տանի, իրենք անելիք չունեն։ Այդ փոփոխությունը մտայնության, դա պետք է լիներ միջև համավարակը, եւ դա իրականում աշխարհում այդ խնդիրը բացահայտ երևաց, եւ այդ կրթության ճգնաժամը բավականին սրվեց ոչ միայն Հայաստանում, բացահայտվեցին թերացումները ամբողջ աշխարհում։ Երևաց, որ անպատրաստ էր ամբողջ աշխարհը, այո, երևաց նաեւ, որ ամբողջ աշխարհում կրթությունը ետ է մնացել ժամանակի պահանջներից, որ ժամանակները փոխվել են, երեխաները արդեն այլ տեսակ պետք է լինեն մեր ժամանակներում ապրելու համար այս իրականության, բայց իրենք դեռ տեսակը չեն, որտեղ իրենց չեն սովորեցրել այդպեսին լինել։ Բայց նաև իհարկե կա ուսուցիչների վերապատրաստման հարցը։ Ես գիտեմ, որ շատ ուսուցիչներ այս ամառվա ընթացքում հանգիստոր չեն ունեցել, աշխատել են իրենց վրա, կարծում եմ, որ այս արդեն սեպտեմբերից մի քիչ ավելի արդյունավետ կլինի իրենց աշխատանքը, որովհետև իրենք ինչ-որ բան նաև ձեռք բերեցին գարնան ընթացքում եւ ամբրան աշխատեցին, եղան սեմինարներ, եղան ինքնուրույն պարապմունքներ եւ այլն, բայց դեռ մենք հեռու ենք նրանից, որ պատրաստ լինենք լիակատար, լիարժեք հեռավար կրթության, եւ ասեմ, իրականում միայն հեռավար կրթությունը արդյունավետ չի կարող լինի։ Պետք է հիբրիդային մոդել կիրառել, ինչպես ասենք բուհերում է այս օրերին արվում։ Այո, հիբրիդային, բայց էլի արդյունավետ հիբրիդային։ Կան ձևաչափեր, կան մոտեցումներ, որոնք շատ արդյունավետ են աշխատում հենց հեռավարի տեսակով, տեսքով, բայց կան դասընթացներ, որ միայն լսարանում պիտի արվեն, այլ տարբերակ չկա։ Կան, որ միայն լսարանում պիտի արվեն, որտեղ իրենք պահանջում են շատ սերտ ինտերակտիվություն, պահանջում են խմբային աշխատանք, պահանջում են գործիքներ, պահանջում են, որ ասեմ, աչքերը իրար տեսնել եւ այլն։ Դա այլ կերպ հնարավոր չի։ Լավ, պարոն Փախչյան, մշտապես մի կողմից պահպանողականությունը, մյուս կողմից նորարար մտածելակերպը, նորարարությունները միշտ այսպես խուլ հակամարտության մեջ են, չէ՞, եւ կան ուսուցիչներ, որոնք շատ դժվարությամբ են ընդունում ամեն նոր բան, առավել հակված են պահպանողականին, համեմատաբար երիտասարդ ծերունդը կարծես առավել բաց է, առավել պատրաստ է այդ նորությունները ընդունելու։ Հանրակրթական վերջին չափորոշիչները հայագիտական առարկաների հարցով հարուցեցին աննախադեպ մեծ քննարկումներ, միշտ չէ, որ դրանք բովանդակային էին, դա պետք է ընդունել։ Մարդիկ կային, որոնք չեն կարդացել այդ չափորոշիչները, բայց դատողություններ էին անում իրենց պատկերացումների շրջանակում։ Բայց համաձայնեք, որ այստեղ երևաց այդ ընդհանուր առմամբ մեր պահպանողական մոտեցումը, հիմա բովանդակությունը չեն քննարկում, մոտեցման մասին ենք խոսում, կրթական չափորոշիչների հարցում առհասարակ։ Այսինքն, այն, ինչ մեզ ավանդվել է տասնամյակներ շարունակ, ինչը մենք սովոր ենք եղել դպրոցում տեսնել, լսել, կարդալ, այդ բագաժով ավարտել դպրոցը, դա չպետք է փոխվի, դա պետք է մնա այդպես, եւ շատ դժվար ենք ընդունում, որ տարիների ընթացքում, այո, անխուսափելիորեն պետք է կրթական ծրագրերը փոխվեն։
Գիտեք, ես համաձայն եմ դրա հետ, ասեմ նաև, որ մենք քչերն են մեզանից, չնայած դա էլ կա այդպիսի միտում, դիտարկում մեզ բժշկության մասնագետ, եւ փորձենք վիրահատել մեր բարեկամին։ Բայց չգիտես ինչու մենք բոլորս համարում ենք մեզ կրթության մասնագետ եւ սկսում ենք ուսուցիչներին խորհուրդներ տալ, թե ինչպես երեխաներին դասավանդել։ Եւ փորձում ենք մասնագետներին խորհուրդներ տալ, թե ինչպես չափորոշիչ ձևակերպել։ Այս չափորոշիչների մշակման հիմնական խնդիրը իմ կարծիքով այն էր, որ ամեն դեպքում այն պետք է կատարվեր ավելի ներառական միջավայրում, ավելի շատ ներգրավելու մասնագետներ, ավելի վաղ փուլերում։ Դա չի արվել, այո։ Դա չի արվել եւ դա հիմնական խնդիրն է եղել, եւ դրա պատճառով այդ պայթյունը առաջացավ։ Ես կարծում եմ, այս չափորոշիչներում կան բազմաթիվ շատ լավ գաղափարներ, կան նաեւ բազմաթիվ բնական թերացումներ, կան նաև կողմնակալություն եւ միակողմանի մոտեցում, որը պայմանավորված է նրանով, որ նեղ խումբ է մասնակիցների աշխատել եւ իրենց պատկերացումները այդպիսին են եւ միայն այդպիսին են, եթե ավելի լայն ներգրավվածություններ միգուցե ավելի հարուստ կլինեին իրենք, բայց ասեմ, որ գիտեք, հիմնական խնդիրը մեր չափորոշիչ չի լինելու։ Հիմնական խնդիրն լինելու է այն, եւ դա եղել է ամբողջ աշխարհում, երբ որ դու սկսում ես բարեփոխումներ չափորոշիչներից, դու էլ ավելի ես ավելացնում, լայնացնում անջրպետը ուսուցիչների առկա կարողություն հմտությունների միջև եւ քո սահմանած չափորոշիչների միջև։ Անկամ այն չափորոշիչը, որ մենք ունենք 2005 թվականի մշակած, անկամ այն չափորոշիչը մի քիչ դժվար էր իրականացման տեսակից, ուսուցիչները չէին կարդում անկամ այն, դասագրքով էին առաջնորդում, որտեղ խառն էր իրենց համար անհասկանալի։ Սա էլ ավելի իրենց համար դժվար է իրականացնելու տեսակետից։ Էլ ավելի ընդհանրական է, էլ ավելի վերացարկված է, էլ ավելի պահանջում է տարբեր հմտություններ ձևավորել, եւ այն իրենք չգիտեն ինչպես դա անել։ Եվ մեթոդական հարցերը մի կողմ, պարոն Փախչյան, օրինակ հայ գրականության դասընթաց։ Շատ ուսուցիչներ կան, որ նույնիսկ ծանոթ չեն այդ ժամանակակից հեղինակներին, այսինքն իրենք նախ պիտի շատ մեծ ժամանակ հատկացնեն, շաբաթներ, ամիսներ շարունակ իրենք պիտի կարդան, ծանոթանան այդ գրականությանը, որ նոր սովորեցնեն, բացատրեն, պատմեն այդ մասին երեխաներին։ Եվ գնան հանդիպեն Փախչյանին, հասկանան, որքան փայլուն անձնավորություն ենա որպես մարդ։ Իսկ եթե աշակերտների հետ էլ հանդիպում կազմակերպեն, դա հրաշալի կլինի։ Այո, մենք կազմակերպել ենք։ Այսինքն կատեգորիկ որևէ մոտեցման կողմնակից չի կարելի լինել, ոչ ուլտրապահպանողական, ոչ էլ գեժ նորարար, պետք է միշտ ընտրել ոսկե միջինը։ Ես համաձայն եմ դրա հետ։ Այո, իհարկե։ Եվ հանրակրթական չափորոշչի քննարկման ժամանակ պետք է այդ մոտեցմամբ առաջնորդվել, հնարավորինս լայն զանգվածի հետ քննարկել, ավելի շատ մասնագետների հետ խորհրդակցել, որ նման էքսցեսներ չառաջանան։ Այո, այո, ես եւ ընդհանրապես իմ պատկերացումով էլի, ես նույն միտքը կրկնեմ, իրական են երկրները, որոնք հասել են հաջողության բարեփոխումների ճանապարհին, իրենք ոչ թե սկսել են չափորոշիչ բարեփոխելով, այլ հիմնվելով ուսուցիչների իրական փորձի վրա ձևավորել են նոր կրթական չափորոշիչներ։ Ոնց որ այդ չափորոշիչները ծնել են ներքևից վերևից, գա ոչ թե վերևից ներքև։ Ոչ թե վերևից թելադրվել են, վերևից թելադրվածը շատ դժվար է մարսում։ Մենք երբ վերջին անգամ զրուցում ենք, հետաքրքրական արտահայտություն արեցիք, ասացիք, որ կրթական հեղափոխությունը եւ վերևից ներքև պետք է լինի, եւ ներքևից վերև։ Հիմա որ ուղղությամբ է ավելի շատ, եթե կա նախ հեղափոխություն, բայց եթե նույնիսկ չկա այդ գործընթացը ներքևից վերևի ազդակներ ուղարկում, թե վերևից է պարտադրվում ներքև։ Գիտեք, հետաքրքիր բան է կատարվում, ոնց որ երկու հեղափոխություն զուգահեռ է գնում, որոք իրար հետ չեն շփվում։ Ներքևից վերևը կա շատ լավ տենդենսներ, կան այսպիսի միտումներ, որ օրինակ ուսուցիչները ավելի համախմբված են դարձել, ավելի շատ է հնչում իրենց ձայնը, ուսուցչական տարբեր խմբեր են ձևավորվել Facebook-ում, կա մի մեծ ուսուցչական համայնք, որտեղ բազմաթիվ հազարավոր ուսուցիչներ են ներգրաված եւ իրենք անթաց շփվում են իրար հետ եւ այլն։ Համաժողովներ են կազմակերպվում, որ նախկինում չկար ուսուցչական համաժողովներ եւ այլն։ Ինչը շատ-շատ ուրախալի եւ դա այն միտումն է, որը շատ ողջունում եմ։ Եվ կա վերևից ներքև միտում, այդ նոր չափորոշիչներ, բան։ Խնդիրն այն է, որ երկու միտումները իրար հետ համարյա չեն շփվում։ Նույնիսկ հակադրվում են հաճախ։ Ինչ որ չափով հակադրվում են, հա, եւ իրեր չեն ընկալում։ Այ իմ կարծիքով իշխանությունները հիմա պետք է որոշ ջանք գործադրեն, որպեսզի այդ շփումը սկսվի։ Եվ եթե սկսվի, իմ կարծիքով, եթե ուսուցիչները, այսպես ասեմ, կանգնեին այս չափորոշիչների պաշտպանության եւ ասեին, որ մենք ուզում ենք այս չափորոշիչները, իմ կարծիքով հանրությունը կլռեր։ Իմ կարծիքով խնդիրը գալիս է նրանից, որ ուսուցիչներն էլ են անորոշության մեջ, իրենք էլ չեն գիտակցում, պետք է սա, պետք չի, լավ է, վատ է եւ այլն։ Ուսուցչական համայնքի տեղեկացված չեն իրենք, չգիտեն թե ինչ է սպասում իրենց։ Այո, այո, այո։ Այս ուսուցչական համայնքի հետ աշխատանքը սկսելու պարագայում, եթե այս չափորոշիչները սկզբից իրենց ծավալի տեսակով ներկայացվեն ուսուցչական համայնքներ լինեն, քննարկումներ եւ այլն, եւ հետո դա բերեր հանրության ներկայացվեր, իմ կարծիքով շատ լավ կանցներ։ Մենք դարձել խոսել ենք այս մասին, պարոն Փախչանյան, որ այդպես էլ այս 11-ների ընթացքում համակարգային մոտեցում մեր կրթության առհասարակ չձևավորվեց։ Մենք օրինակ խոսում ենք նախադպրոցական կրթության մասին, խոսում ենք տարական դպրոցի մասին, հիմնական։
Բուհական կրթության մասին, նույնիսկ գիտության։ Բայց աշխարհում ընդունված է համակարգային մոտեցումը, չէ՞, գիտությանը։ Նախադպրոցական կրթությունից մինչև գիտություն, մարդու կյանքի տարբեր օղակներ են, որ ինչ-որ պահի կարող են թափվել իր ցանկությամբ, եթե նա չի ուզում շարունակել։ Բայց մեզ մոտ ինչ արվեց, ասենք, սկզբում 90-ականներին մենք անցանք երկաստիճան բուհական համակարգի, չէ՞, հետո դրանից 10 տարի անց որոշեցինք դպրոցը փոխել, սարքել դարձյալ երկաստիճան։ Իրար հետ չեն համագործակցել այս օղակները։ Ինչու է այդպես եղել եւ ինչ անենք հիմա, որ ընդհանուր առմամբ նույն դրամաբանության մեջ դիտարկենք մանկապարտեզը, դպրոցը, բուհը, հետբուհական կրթությունը։ Դա մարդու ցկյանս կրթությանն է վերաբերում։ Շատ ճիշտ միտք է, վերջերս ես էլ այդ դրա մասին խոսում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ եթե դուք վերցնեք այդ հատվածների ամեն մեկի մասնագետին կամ պատասխանատուին, նա զարմանալիորեն չի դիտում մարդու կյանքը, այն մարդու, որ մտնում է իր կրթական միջավայր, հետո դուրս է գալի իր կողմից վերահսկվող այդ կրթական միջավայրից, չի դիտում այդ մարդու կյանքը որպես անընդմեջ շարունակական երևույթ։ Ինքը իր օղակի համար է պատասխանատու։ Հա, կենտրոնացած է ամբողջապես այնինչ պատահելու է այդ մարդու հետ այն օրը, երբ նա դադարեց լինել աշակերտը կամ ուսանողը, իր համար բացարձակապես հոգացության առարկա չի։ Ոնց որ չլինի այդ կյանքը, ոնց որ իրենց մոտ բոլորը հավերժ ապրեն ընդամենը 12 տարի կամ 5 տարի, որտեղ մահանում են, կորում գնում են, չքանում են, չկան։ Ապշեցուցիչ է դա։ Ու այդ բացակայությունը նաև բերում է նրան, որ չկա օրինակ երկխոսություն ուսանողական համասարանական համայնքի եւ դպրոցական համայնքի պատասխանատուների միջև, շատ քիչ է ուսուցիչները եւ դասախոսները չեն քննարկում, ասենք, դպրոցից ինչ ակնկալում համասարանը կամ համասարանից ինչ ակնկալում դպրոցը, չկա այդ խոսակցությունը կամ համարյա չկա, որովհետեւ ամեն մեկը շատ է կենտրոնացած իր աներիքի վրա։ Ու դա լուրջ խնդիր է, դա նաեւ մտայնական խնդիր է, պատկերացումների խնդիր, որ պետք է փոխել։ Այսինքն դպրոցը իր խնդիրը համարում է ավարտած, երբ ավարտական քննություն հանձնեց աշակերտը, վերջ, մնացած արդեն բուհի գործն է, ինքը էլ պատասխանատու չի։ Այո, այո։ Եվ եթե օրինակ դպրոցը պատկերացներ, թե ինչ տվայտանքների ենթարկվում երեխան, որը հազիվ ավարտեց ավագ դպրոց եւ գնաց բուհ եւ այնտեղ էլ ավելի դժվար է իր ուսումը, թե երեխան չունի սերդեպեկ ակադեմիական միջավայր, բայց պարտադրված է շարունակել այդ ճանապարհը, որովհետեւ չի ուզում ընդհատել իր կրթական ճանապարհը, բայց ալիտրանք չունի։ Եվ գիտակցելով դա փոխեր իր մտածումները այդ երեխայի մտածողությունը ձևավորման եւ այլն, մտածողության ձևավորման բան, միգուցե այդ երեխան այլ ճանապարհ կընտրեր, բայց դա չի արվում։ Բոլորին հրում են մի խողովակով, բոլորին բրդում են, որ դուրս գնան եւ հաջորդին վերցնեն։ Այդ մտայնությունը պետք է շատ դուրս վերանայվի։ Այստեղ կա նաեւ իհարկե ղեկավարների, կրթության ղեկավարների ներդրում, այստեղ պետք է լինի դրա մեջ, բայց միայն դա չի։ Մարդիկ պետք է արդյունքեր սկսեն դրա մասին մտածել, էլի։ Ու դրա համար առավոտից երեկո փոխադարձ մեղադրանքներ են հնչում, որպես կանոն բուհերը, չէ՞, ասենք առաջին կուրսերի ուսանողներին, երբ ընդունում են, իրենք ընդհանուր պատրաստվածությունից դժգոհելիս մշտապես մատնացույց են անում դպրոցին, դպրոցն էլ ընտանիքի վրա է, որպես կանոն դա բարդում, ասելով, որ տարբեր ընտանիքներից դուրս եկած երեխաներին հնարավոր չէ նույն արդյունքով ապահովել։ Այսինքն այդ փակ շրջանակ է ստացվում, որում, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, ամեն մեկը նաև իշ այդ ժամանակահատվածի համար է պատասխանատու, ինքը ընդհանուր առմամբ մարդ եւ քաղաքացի պատրաստելու համար պատասխանատվություն չի վերցնում։ Այո, դա է խնդիրը։ Ու ասեմ նաեւ, որ բուհական համակարգն էլ շատ տեղ ունի հաշվի նստելու այն իրականության հետ, որ կա։ Դպրոցական համակարգն է շատ տեղ ու հնարավորություն ունի հաշվի նստելու նրա հետ, որ կան տարբեր ընտանիքներ, կան տարբեր իրավիճակներ, սոցիալական տարբեր պայմաններ։ Դա ցավոք չի արվում։ Մեզ մոտ ընդհանրապես կրթություն այս պահին լայն իմաստով ներառական չի։ Մենք չենք սիրում նրանց, ով չի անպատասխանում մեր չափանիշներին։ Մենք դրանից փորձում ենք մի կերպ ազատվել, մի կերպ իրենց միտեղ հրել, դասավորել, միայն չտեսնենք, չնկատենք ուշադրություն կամ համապատասխանեցնենք մեր չափանիշներին։ Այո, կամ զորով համապատասխանեցնենք։ Ինքը տարբերվող չլինի հանկարծ։ Այո, այո, բայց դա մեծ խնդիր է, դա իրականում Հայաստանի համար օրհասական խնդիր է, դա շատ կարևոր խնդիր է, որովհետև եթե մենք ամեն հայ երեխայի համար տեղ չգտնենք հասարակության մեջ, կամ իրեն չուղորթենք դեպի իր տեղը հասարակության մեջ, որտեղ կայացած մարդ կլինի, մենք չենք ունենա երջանիկ երկիր։ Օրինակ, ես անընդհատ որ սկանդինավյան երկրներում լինում եմ, այնտեղ շփվում եմ մարդկանց, Դանիայում։ Մարդիկ երջանիկ են։ Իրենց մոտ հատուկ բար կա, դանիական երջանկության, ներջանկություն հասկացություն կա, հատուկ բար է դրա համար իրենց մոտ։ Եվ ինչու՞, որտեղ ամեն մարդ, սկսած աղբա հավաքող մասնագետից եւ վերջացած գիտնականով, իրենց գտած են գտնում, իրենց տեղը կյանքում գտած են զգում, իրենք կայացած են իրենց զգում, եւ ամբողջ հանրությունը իրենց ճանաչում է,
որպես կայացած մարդիկ, եւ մարդիկ ջանիկ են։ Իսկ մեզ մոտ բոլորը թերարժեվորված են, թե բոլորը համարում են, որ իրենք դա չպետք է անեն, շատ ավելի բարձր նշանակություն ու առաքելություն ունեն այս կյանքում, բայց հանգամանքների բերումով ստացվել է։ Այո, այսպես անդադար իրենց մեղադրելով եւ հանգամանքները մեղադրելով ապրում են այդ արտաքին կախվածության մեջ։ Դա նաև դպրոցի խնդիրն է, չէ՞։ Անձնական պատասխանատվություն դասյարակել, սերմանել աշակերտի մեջ իր կյանքի որակի նկատմամբ, այսինքն ի վերջո մարդը պետք է հասկանա, որ իր կյանքի հանգամանքները որպես կանոն ինքն է տնօրինում, եւ ինքն է պատասխանատու իր որոշումների համար, ինքն է պատասխանատու իր մասնագիտության ընտրության համար, թող հանգամանքները մեջտեղ չբերի։ Եթե դուք լրագրող չլինեք, ես խորհուրդ կտայի լինել կրթության ղեկավար։ Իրականում շատ ճիշտ ման եք ասում։ Դա է կրթության իմաստը։ Կրթության իմաստը ինքնուրույն պատասխանատու մարդ ձևավորելն է։ Եվ ես, որ հիշում եք, որ սկզբից ասացի, որ ճիշտ մանկավարժություն հենց նրանում է, որ ոչ թե դու թերադրողական մոտեցում ես ցուցաբերում, ոչ թե դու գիտելիք ես փոխանցում, այլ ձևավորում ես մարդը, որ սովորում է եւ իր գիտելիքը ինքն է ստեղծում իր ուղեղի մեջ, ինքը պատասխանատվություն է զգում իր գիտելիքի համար, իր կարողությունների համար, իր կյանքի համար, իր ընտրությունների համար։ Այդպիսի մարդուն ձևավորելով դպրոցում դու ստանում ես ճիշտ քաղաքացի, եւ դա պիտի անի մեր կրթությունը։ Դուք ասում եք ցանկալի մոդել է, պարոն Փախչանյան, դպրոցների բացարձակ մեծամասնությունում, բացառությամբ հեղինակային դպրոցների եւ մի քանի այլ բացառությունների կա ընդունված ավանդական մոտեցումը։ Դրանով անցել եք հավանաբար դուք, ես հաստատ այդպես եմ անցել եւ վստահ եմ, որ գրեթե բոլոր դպրոցներում աշակերտները այդ մոտեցմամբ են այսօր սովորում։ Գիտելիքի կումուլյատիվ մեխանիկական փոխանցում հնարավորինս շատ տեղեկատվություն, անգիրներ, թեստավորման եղանակով քննություններ, որի իմաստը աշակերտին բռնացնելն է, նրան շփոթեցնելն է, եւ շատ քիչ կամ ցավոք երբեմն նաեւ զրո վերլուծական միտք։ Այդպես է, չէ՞։ Այո, աշակերտի կարծիքը ոչ ոքի չի հետաքրքրում։ Երեխա ինչ պետք է ասի, հիմարի մեկն է։ Այո, դա է խնդիրը։ Դա ընդհանրապես նպատակների, մենք պետք է գանք նպատակներից, եւ այդ առումով ասեմ, որ այս նոր չափորոշիչները մեծ քայլ են դեպի առաջ, որովհետեւ նպատակները արդեն իսկ փոփոխված են, արդեն իսկ կարևորվել է հենց այդ հմտությունները, որոնց մասին դուք խոսում եք, եւ արդեն իսկ նվազեցվել է փաստացի գիտելիքի կուտակման պահանջը։ Գիտելիքները դասակարգվել են դեռ վաղուց, գիտելիքի հմտությունների մակարդակները դասակարգվել են ամերիկացի գիտնական Բլումի կողմից, այնպես չէ, որ ինքը հայտնագործություն արել, դա դեռ հին հուները գիտեին, որ կան հմտություններ, որը մեկի վիրուսի վրա է հիմնվում, սկզբից գնում է փաստացի գիտելիք, հետո գիտելիքի ընկալում, հետո դրա հիման վրա վերլուծություն, հետո դրա հիման վրա սինթեզ, հետո սինթեզի հիման վրա որոշումների կայացում եւ ընտրություն եւ համադրում։ Եվ ամեն մարդ պետք է կարողանա այդ ամբողջ բուրգը յուրացնի եւ այդ բոլոր հմտությունները կարողանակ իրարել։ Սակայն եթե դու շատ ջանք գործադրում ներքևի բուրգի ներքևի վրա փաստացի գիտելիքի, մնացածները դնում են թեր կառուցված։ Իսկ խնդիրն ի՞նչն է, որ մարդը չի տարբերվում կենթանիներից այդ առումով։ Կենթանիները փայլուն փաստացի գիտելիք են հավաքում, շատ ավելի շատ, քան մարդը։ Եվ եթե մենք սկսենք մրցել կենթանիների հետ փաստացի գիտելիքով, մենք կարող ենք պարտվենք։ Մեր կարողությունը այդ վերևում են գտնվում։ Մարդ այնքանով է մարդ, ինչքան որքան կարողանում է ավելի վերևի այդ հարկերը բարձրանալ։ Երեխաներին չափից դուրս կենտրոնացնելով փաստացի գիտելիքի վրա, մենք երեխաներին չենք զարգացնում որպես մարդ։ Իսկ դա մեծ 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 խնդիր է։ Ես առավելաբար ցանոթ եմ բուհական համակարգին, այդ պատճառով կուզեմ դպրոցից դուք խոսեք, ահա թե որ հարցի հետ կապված, պարոն Փախչյան։ Հեռավար կրթության շարունակման, իսկ բուհերում շարունակվում է հեռավար կրթությունը՝ ի տարբերություն դպրոցի, դրա հետ կապված կա խուլ դժգոհություն շատ ուսանողների շրջանում, քանի որ իրենք հրաշալի տիրապետում են նորագույն տեխնոլոգիաներին եւ գիտեն, որ աշխարհի բոլոր առաջատար բուհերը վաղուց տեղադրել են համացանցում իրենց դասախոսների ելույթները, դասախոսությունները, դրան կարելի է լսել, սովորել, եւ դասախոսների ուղարկած հղումների կամ Zoom տեսակապի միջոցով նույն այդ կոնտենտի վերարտադրման կարիքը բնավ չկա։ Իրենք բուհին վճարում են երբեմն մինչև 1 միլիոն եւ ավելի հասնող ուսման վարձ ոչ այդ նպատակով։ Ինչ վիճակ է դպրոցներում, աշակերտների կամ նրանց ծնողների շրջանում, կա այդ դժգոհությունը, որ իրենց տված, թե դպրոցների դեպքում ուսման վարձի մասին չենք խոսում, բայց միևնույն է, աշակերտի կրթական արդյունք ենք մենք ակնկալում, եւ փոխարենը մի քիչ կասկածելի հեռավար կրթություն է մտնում դրա փոխարեն։ Տեսեք, այս պահին ամեն դեպքում, եթե խոսենք մեր դպրոցի ծնողների մասին, մենք իրենց հետ անդադար կապի մեջ ենք այդ առումով, բայց կարծում ոչ միայն ծնողները ավելի շատ այս պահին գոնե դպրոցներում գիտակցում են, որ իրենք պետք է երեխտապարտ լինեն ուսուցիչներին, որոնք մեծ ջանք են գործադրում, որպեսզի երեխաների կրթության շարունակականությունը ապահովեն այս պայմաններում։
իրենք չեն բարդում մեղքը ուսուցիչների վրա, հակառակը ուսուցիչներին արդարացնում են։ Իրենք տեսնում են, որ կա խնդիր ընդհանուր համակարգային, որի լուծման մասը դարձել դպրոցի փակելը։ Սակայն այդ լուծումը որպես այդպիսին գնալով հարցականի տակ է դրվում, արդյոք երեխաները պետք է դուժեն, որ արդյոք երեխաների հաշվին մենք այսօր պետք է լուծենք մեր համավարակի հետ կապված խնդիրները։ Եվ դա այդ հարցը բոլորն են տալիս ամբողջ աշխարհում իրենց, եւ երեխաների պաշտպանող կազմակերպությունները գնալով իրենց ձայնը ավելի հնչելի է դառնում, որ չի կարելի ապագան այս երեխաներն եւ իրենց կորուսները, եթե հիմա կորուսներ եղան, իրենք շատ դժվար կնի վերականգնել հատուցել։ Արդեն իսկ երևում է որոշ տենդենսներ, երեխաները փակվում են, դառնում են ավելի ինքնամփոփ, իրենց ավելի դժվար է։ Այսինքն խոսքը ի վերջո միայն կրթության մասին չէ եւ ամենևին կրթության մասին, հենց երեխայի ձևավորման մասին։ Այո, հենց դրա մասին ես խոսում եմ։ Լսեք, բուհական կրթության մեջ հիմնական գործոնը դա գիտելիքային եւ հմտությունների գործոնն է, որտեղ ուսանողները ավելի հստակ պատկերացնում իրենք ինչ են ուզում, իրենք ավելի պահանջում։ Այո, իսկ չնայած բուհական կրթության պարագա միջավայրներ է շատ կարևոր ամեն դեպքում, բայց դե ուսանողները դարձար կարող են իրենք սեփական միջավայր իրենք է ստեղծել, գնա սրճաններում նստել, իր հետ զրուցել եւ իր հետ պարապել։ Դպրոցում երեխաները շատ ավելի խոցելի են, իրենց համար սոցիալիզացիայի բաղադրիչը շատ կարևոր է, եւ ուսուցիչի հետ կապը, անմիջական կապը շատ կարևոր է, առավելես փոքր տարիքի երեխաների համար։ Այնպես որ կարծում եմ, որ այս փորձը, որը ինքը տոքսիկ փորձ էր բավականին, որովհետև պարտադրված էր եւ ծայրահեղական արդյոք կրթության, կարելի է համարել կիսով չափ հաջողած, հաջողած այն առումով, որ բացահայտումներ եղան, որ իրականում շատ երեխաների համար շատ արդյունավետ է արդյոք ուսուցումը որոշ պարագաներում, բայց նաեւ բացահայտվեց դպրոցի կարևորությունը որպես սոցիալիզացիա ինստիտուտ։ Հիմա օրինակ մենք մեզ համար որոշ եզրակացություններ են կարելի, եւ որոշել ենք, որ մենք շատ մեծ դեր հիմա պետք է հատկացնենք երեխաների շփմանը դպրոցում, շատ ավելի քան նախկինում, որովհետեւ տեսանք, որ դրա բացակայությունը ինչ ազդեցություն է ունենում, բայց նաեւ մենք հիմա մտածում ենք, որ որոշ դեպքերում, որոշ դրվագներում, որոշ ձևաչափերով մենք առցանց կրթությունը կշարունակենք օգտագործել, որովհետեւ օրինակ մենք կարողացանք բացարձակապես հրաժարվել, համարյա հրաժարվել տնայիններից, չավելացնելով դասաժամերի քանակը առցանց միջավայրում եւ ստանալով նույն կրթական արժեքը։ Երբ ասում եք ավելի շատ շփվել, պարոն Փախչյան, ես դարձյալ անմիջապես հիշում եմ ուղեցույցը, որով արգելվում են դասամիջոցները, ինչ էլ դժվար է պատկերացնել 6-7 ամիս իրար չտեսած համադասարանցիները, որոնք ուղղակի կարոտել են իրար, իրար հետ խաղալը, հատկապես տարական եւ միջին դպրոցում։ Այդ երեխաներին ինչպես ենք արգելում դասամիջոցներին դուրս գալը դասարանից։ Օրինակ դուք ինչպես եք լուծել այդ խնդիրը։ Դե մեր դպրոցի պարագան դա մի քիչ ավելի հեշտ է, որտեղ մենք կարող ենք իրենց ուղղորդել դեպի բակային տարածք, մեզ մոտ բավականին բակային տարածքներ կան, այնտեղ կարող են իրենք ազատ շփվել։ Սակայն ես ընդունում եմ, որ դա խնդիր է։ Ասեմ, որ իմ խորը համոզմունքով այս կանոնները երկար չեն ապրի։ Ես չեմ զարմանա, որ արդեն իսկ իրենք հիմա վերանայման ընթացքում են, չեմ զարմանա, թե նման բան իմանա, որովհետև դժգոհությունը եւ ընդհանրապես ընդդիմությունը այս ուղեցույցի նկատմամբ բավականին մեծ է, եւ ոչ թե դա հիմնված է սուբյեկտիվ ինչ որ մարդկանց ընկալումների վրա, ի տարբերություն չափորոշիչների պարագայում, որոշ է սուբյեկտիվություն կա։ Դրանք պարզ կենցաղային անհարմարություններ են։ Այո, այո, այստեղ կան պարզ խնդիրներ, որոնք լուծում չունեն, եւ ես զուր չեմ սկսել այդ խորքային խնդրից, բարոյական խնդիր, որտեղ դու երեխայի հետ գտնվում ես մի կապի մեջ, մի տեսակի, երբ որ դու երեխայի հետ պայմանավորվում ես ինչ-որ բան, ասես, նա երեխա է, իր անկունի խախտել այդ պայմանավորվածությունը, այլապես ինքը երեխա չէր լինի, բայց մյուս կողմից դու պարտադրված ես պետության կողմից խիստ պահել այդ կանոնները, եւ եթե երեխան չի անում, դու տուգանվում ես որպես դպրոց։ Դա արդեն մի քիչ աբսուրդ է, այդտեղ աբսուրդի գիծն է սկսում, եւ նման բաներ շատ կան, պետք է, այսպես ասեմ, ինձ համար ավելի ընկալելի ընդունելի կլիներ այն մոդելը, երբ որ ամեն դպրոցին տային բավարար ինքնուրույնություն, տային ընդհանուր ուղղորդում, թե ինչ պետք է ապահովել հնարավորինս ելնելով իրավիճակից, եւ տային դպրոցին հնարավորություն այդ հնարավորինս քայլերը ձեռնարկել, որովհետեւ չկա դպրոց, հավատացեք, անգամ ամենավատ չակերտավոր դպրոցում մանկավարժները մանկավարժ են մնում, իրենք հոգում են երեխաների մասին, չեն ուզում երեխաները հիվանդանան, իրենք չեն ուզում հիվանդանալ, իրենք էլ ունեն հարազատներ,
Իրենք ավելի ռիսկային խմբում են, քան երեխաները։ Իրենք ավելի մտահոգ պիտի լինեն։ Այո, այո, այնպես որ ճիշտ ուղղորդման պարագայում այդ մարդիկ հաստատ ամեն ջանք գործադրեին, որպեսզի ամեն ինչ լավ լիներ։ Իսկ եթե դուք սկսում եք իրենց պարտադրել բաներ, որոնք իրենց տեսակետից հանկավարժական են, այդ մարդիկ ըմբոստանում են եւ կարող են ուղղակի բացարձակ անտեսել այդ ամենը, ասել ինչ ուզում եք արեք։ Ինձ եք ինչ չեք դու գանելու, չէ՞, դպրոցին եք։ Օրինակ դպրոցին դու գանեք, ես չեմ։ Հնարավորություն ինքնուրույն որոշում կայացնելու։ Դուք ազատ եք որոշելու ինչպես։ Դպրոցներին չտրվեց։ Դպրոցները միասնական չափանիշով պետք է ահա այս ուղեցույցին հետ։ Այո, այո, իմ կարծիքով դպրոցները շատ տարբեր են, իրականությունները շատ տարբեր են։ Օրինակ Վրաստանում մենք չենք սիրում, երբ Վրաստանն օրինակ ենք ելում, բայց Վրաստանը ցույց տվեց, որ կարողացավ շատ ճիշտ պայքարել։ Իրենք ունեին զոնավորում ամբողջ երկրի, կային կանաչ զոնաներ, դեղին զոնաներ, կարմիր, եւ շատ տարբեր էին կանոնները, տարբեր զոնաների պայքարում։ Իրականում նույնը Հայաստանում է։ Կան, ասենք, գյուղեր, որտեղ այդ կոവിഡ്ը չեն տեսել այդ ինչը։ Հիմա այդ մարդկանց մի պարտադրեք, նույնը ինչ որ դուք պարտադրում եք Երևան քաղաքում, որտեղ կա այդ խնդիրը եւ շփումը բավականին մեծ է եւ այլն, մի քիչ տարբեր մոտեցումներ կարելի է ցուցաբերել։ Դե մի քիչ նաեւ դժվար է պատկերացնել, թե ինչպես է վերահսկվելու այդ ամբողջը, եթե ուսուցչի եւ աշակերտների միջեւ արդեն այդ սերտ հոգեբանական կապերը հաստատված են, մտերմությունը հաստատված է, աշակերտը եթե չի դիմանում եւ ասենք մի քանի րոպեով դիմակահանում է, կարծում եք ուսուցիչը այդ մասին կահազանգի, դժվար է պատկերացնել, չհազանգել, բայց կարող են հետեւյալը, երեխաներից մեկը տանը կպատմի ծնողներին, որ գիտեք, ես իմ ընկերս արեց ուսուցիչը ոչինչ չասած, ծնողը կզանգի տնօրինության կասի, իմ երեխային վարակում եք, ես ինչ եք անում, կզանգի տեսչություն կասի, այս դպրոցը գնացեք ստուգեք, այնտեղ երեխեքը հանում են ուսուցիչն է չեն վերահսկում, տեսչությունը գա ստուգի, տնօրինը կստանա գրավոր նկատողություն եւ այդ process-ը կսկսի։ Ուզում եմ ասեմ, ուսուցիչները անզդրայ գտնվում են այդ ճնշման ներքո, ցավը հենց դա է։ Ուսուցիչը գիտակցելու որ հիմա այս երեխայի նկատմամբ պետք է բռնություն կիրառի, բայց ստիպված է, որովհետև այլ ճանապարհ չունի, սկսելու է դա անել։ Եվ իր եւ երեխաների միջև այդ նուրբ տարիներով ձևավորված ընկերային հարաբերությունները վտանգվելու են, որը կործանելու է կրթությունը, որովհետև դրա վրա է կրթությունը կառուցված։ Ուսուցիչի երեխաների միջև սիրո եւ հարգանքի վրա է կառուցված։ Դուք չեք կարող այդ հարաբերությունները բռնանալ և պարտադրել մի բան, որ ուս չի համար աննարին է իրականացնել։ Առավելևս փոքրիկների պարագայում շատ դժվար է։ Ես շնորհակալ եմ ձեր կարևոր դիտարկումների ու խորհուրդների եւ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Զրուցում է ԱԻԿ դպրոցի նախկին տնօրեն, ԱԻԿ ընկերության փոխնախագահ, կրթության փորձագետ Արամ Փախչանյանի հետ այսօր ՕրաԽնդիր են կրթության, մասնավորապես հանրակրթության հիմնարձերը, արտակարգ դրության կամ կարանտինի օրերին։ Հաջողություն։